առաջին անգամ Արցախում. Alors on danse. Հուլիսի 27-ից 29-ը Էստի Արակումբը կազմակերպում է երորդյա աննախադեպ տոն ավտոսիրողների ու պրոֆեսիոնալ մրցաշարորդների համար. Alors on danse. Եվ այսպես, հուլիսի 27-ին ուղևորվում ենք Արցախ և ականատեսը դառնում բացառիկ tuning show-ի. Հուլիսի 28 մրցասպարեզում են 8-ից 10 տարեկան ավտոմրցաշավորդները, թիմային միջոցառում և մրցություն, որին կհաջորդեն ռալի, դրիֆտ և մոտո շոուները, և վերջապես հուլիսի 29-ը ՍՏ Արգավաթի Drag Racing 3-րդ փուլ Արցախի օդանավակայանում. Իսկ ինչ տոն առանց տոնախմբության. Միջոցառումների շարքը երեկոյան կամփոփվի շքեղ շոու ծրագրով, դե իսկ այս ամենը կլուսաբանի ու ձեր ուշադրությանը կներկայացնի ավտոդրայվը, Toujours et des divorces.